Միջազգային համալսարանական որակավորման վարկանիշով Հայաստանի Հանրապետությունում եւ տարածաշրջանում առաջատար Երևանի Պետական Համալսարանի Իրավագիտության ֆակուլտետը Հայաստանում իրավաբանական կրթությունն ապահովող առավել երկար պատմական ուղի անցած ամենահեղինակավոր եւ ճանաչված կառույցն է։ Իրավագիտության ֆակուլտետը գիտելիքի, մտածողության եւ արժեհամակարգի յուրահատուկ համադրություն է։ Ֆակուլտետում ձևավորվում է իրավագիտակցության այն մակարդակը, որը հնարավորություն է տալիս ոչ միայն աշխատել պետական կամ մասնավոր ոլորտում, այլ լինել այն օղակը, որը հիմք է դնում հասարակական կյանքում իրավական խնդիրների եւ փոփոխությունների ձևավորմանը։ Իրավաբանական ֆակուլտետում մեր դասախոսական անձնակազմը ամենայն նվիրումով եւ հոգատարությամբ ուսանողների հետ կիսվելու է հսկայական տարիների ընթացքում կուտակած իր փորձով եւ գիտելիքներով։ Տալու է այն ամենը, ինչ անհրաժեշտ է ուսանողին, որպեսզի նա դառնա լավ իրավաբան։ Մեր դասախոսները հիմնականում իրենց առջև նպատակ են դրել եւ այդպես էլ անում են երեխաներին սովորեցնել ինչպես տեսական իրավագիտություն, այնպես էլ պրակտիկ իրավաբանություն։ Եվ ամենակարևոր ուղղությունը, որ մենք այժմ ստանձնել ենք եւ իրականացնում ենք մեր ֆակուլտետում, դա տեսական եւ պրակտիկ իրավական կրթության տրամադրումն է ուսանողներին։ Իրավագիտությունն է կարգավորում հանրային կյանքի բոլոր ոլորտները եւ հարաբերությունները։ Այսպես են ձևակերպում իրավաբաններն իրենց գործունեությունը։ Իսկ որակյալ իրավաբանները պատրաստվում են միջազգային որակավորման վարկանիշով առաջատար, ամենահեղինակավոր, պատմական առավել երկար ուղի անցած, իրավաբանական բարձրագույն կրթություն կազմակերպող Երևանի Պետական Համալսարանի Իրավագիտության ֆակուլտետում։ Երևանի Պետական Համալսարանի Իրավագիտության ֆակուլտետն իր ուսանողներին ընձեռում է եզակի հնարավորություն ստանալու որակյալ իրավաբանական կրթություն եւ աշխատանքի անցնելու պետական իշխանության մարմիններում, ինչպես նաեւ մասնավոր կազմակերպություններում, այդ թվում փաստաբանական գրասենյակներում, դատարաններում, դատախազությունում, բանկային համակարգում, մաքսային եւ հարկային համակարգում եւ այլ կառույցներում։ Իրավաբանի մասնագիտությունը թերևս աշխարհի ամենապահանջված մասնագիտություններից մեկն է։ Եւ պահանջված է եղել մարդկության պատմության երևի թե բոլոր ժամանակներում, քիչ թե շատ քաղաքակիրթ, քիչ թե շատ կայացած իրավական ինստիտուտներ ունեցող պետություններում եւ հասարակություններում։ Տեսական գիտելիքներով, գործնական հմտություններով իրավաբանների պատրաստում։ Սա է իրավաբանական կրթություն կազմակերպող բուհի Երևանի Պետական Համալսարանի Իրավագիտության ֆակուլտետի կրեդոն։ Մեկ բառով ֆակուլտետը կնկարագրեմ արդարություն բառով։ Ուսանողակենտրոնություն։ Կարող է լինել մրցակցային տերմինը, բայց միայն բարեխիղճ մրցակցության համատեքստում։